delit ku mendon. Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ հանրապետական կուսակցության ներկայացուցիչ մեր գործընկերները հետևողականության հետ խնդիր ունեն եւ ես կբացատրեմ թե ինչ նկատի ունեն։ Նոր ելույթ ունեցան մեր երկու գործընկերները, որոնք ըստ էության անդրադառնալով վարչապետի մի քանի օր առաջ տված հարցազրույցին, որում վարչապետը մի պարզ միտք էր արտահայտում, որ Հայաստանի Հանրապետության գոյությունը երաշխավորելու համար կարևոր կոմպոնենտ է այն, որ մենք կենտրոնանանք Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սուվերեն տարածքի վրա եւ մեր լեգիտիմության սահմանների վրա կանգնենք եւ չունենանք տարածքային պահանջներ արևաններից եւ նրանք ըստ էության այս հարցազրույցը մեկնաբանում են որպես հրաժարում հայկականությունից, հայկական արժեքներից, պատմությունից եւ աշխարհում գոյություն ունեցող ցանկացած սրբությունից։ Բայց ես կուզենայի վերհիշել մեկ այլ հարցազրույց, որը տվել է Սերժ Սարգսյանը, որ այն ժամանակ նախագահ էր, 2013 թվականի մարտի 18-ին, որում նա ասել է հետևյալը. Իշխանության մեջ գտնվողը չի կարող ասել, որ մենք պետք է ճանաչենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը։ Ես 10 րոպե հետո նրան աշխատանքից կազատեմ։ Իշխանության մեջ գտնվողը չի կարող տարածքային պահանջներ ներկայացնել որևէ հարևան երկրի։ 10 րոպե հետո ես նրան աշխատանքից կազատեմ։ Հիմա, պարոն Ամիջան, օրինակ դուք ասում եք, մենք այն ժամանակ ունեինք երկու պետություն։ Շատ լավ, հետևաբար խնդրում եմ բացատրեք ինձ, եթե մենք ունեինք երկու պետություն, ինչու էր Հայաստանի Հանրապետության նախագահի աթոռը զբաղեցնող Սերժ Սարգսյանը ասում, որ ինքը ցանկացած իշխանականի, որը կհանդգնի ասել, որ պետք է ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, կազատի աշխատանքից, այն էլ 10 րոպե հետո։ Կամ հիմա եթե էլի Հայաստանի Հանրապետության այն ժամանակվա նախագահի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանը ասում էր, որ անընդունելի է ըստ էության, որ իշխանության մաս կազմող որևէ պաշտոնյա խոսի նրա մասին, որ Հայաստանը տարածքային պահանջներ ունի։ Ձեր տրամաբանությամբ կամ եւ ձեր ելույթի տրամաբանությամբ արդյոք սա նշանակում է, որ Սերժ Սարգսյանը առաջարկում էր զորացրել մեր բանակը, չգիտեմ, բեղեր պահել, ֆես դնել, մարդկանց անունները փոխել, ընդդեմ, չգիտեմ, Իբրահիմ, Սայիդ, դա էր նշանակում։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես եք դուք եզրակ, ինչպես դուք կարող եք Սերժ Սարգսյանի օրինակ հարցազրույցի դեպքում, երբ որ ասում է, որ Հայաստանը տարածքային պահանջներ չունի եւ չպիտի ունենա իր հարևաններից, դա համարում եք նորմալ, եթե չեք համարում, խնդրում եմ հստակեցրեք հետո։ Երբ որ ներկայիս Հայաստանի վարչապետը ասում է, որ Հայաստանը տարածքային պահանջներ չպիտի ունենա իր հարևաններից, դա համարում եք ուրացում ամեն ինչ հայկականին, ո՞ն է դրա անբանությունը։ Այդ դեպ Տիկին Մկրտչյանն էլ էլի անդառնա, որ ամեն անգամ ուրաց է այստեղ Տիկին Մկրտչյան, երբ որ դուք ամեն անգամ գալիս այստեղ ասում եք այս իշխանազավթները, ես կրկին ուզում եմ հիշեցնել, էլի վերջին անգամ ազգային ժողով ձևավորվել է ընտրություններով ժողովրդավարական, չկեղծված, չվիճակված, եթե կեղծված են, դուք ստեղ ի՞նչ գործ ունեք, գնացեք ստեղից։ Առաջին անգամ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընտրվել է Սերժ Սարգսյանի այդ թվում հորդորով արված իր հանրապետական խմբակցությանը, որի մի մասը իրեն քվեարկել է, իշխանազարդման էին մասնակցում։ Թե նկատի ունեք, որ հայ ժողովուրդը դավադրաբար Սերժ Սարգսյանից զավթեց իշխանությունը։ Եթե դա նկատի ունեք, գուցեև ճիշտ եք։ Շնորհակալություն, Ասպրոմ Կրպեյան։